Չորեքշաբթի Փարիզում Էդվարդ Նալբանդյանը կհանդիպի ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Արտգործնախարարը Բելգիայի փոխվարչապետի հետ ասուլիսում հայտարարեց, որ Ղարաբաղի խնդրի խաղաղ կարգավորումն այլ ընտրանք չունի։ Արտգործնախարարը անդրադարձավ վերջին օրերին թուրքական կողմի հայտարարություններին։ Ըստ նախարարի, Թուրքիան քննադատում է ամբողջ քաղաքակիրթ աշխարհին։ Նալբանդյանի պատմամբ Թուրքիան չի հասկանում միջազգային հանրության լեզուն եւ ժամանակն է, որ գիտակցի, սխալն իրենն է։ Քննադատում է Ռոմի Պապին, քննադատում է Եվրոպարլամենտին, որը ներկայացնում է 28 երկիր, քննադատում է Ֆրանսիային, Ռուսաստանին, Գերմանիային, Ավստրիային, շատ ուրիշ երկրներ, կարծեմ ավելի հեշտ կլինի Թուրքիային այսօր մի հատ հայտարարություն անել, քննադատելով ամբողջ քաղաքակիրթ աշխարհը, միջազգային հանրությունը։ Բելգիայի փոխվարչապետը մտահոգ է հայ-թուրքական հարաբերություններով։ Նա հայտարարեց, որ Բելգիան նախաձեռնում է հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու գործընթաց։ Բելգիայի փոխվարչապետ, արտաքին գործերի նախարար և Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նախագահ Դիդիե Ռենդերսը վստահեցրեց, որ Եվրոպայի խորհուրդն էլ է ջանքեր գործադրում հարաբերությունները կարգավորելու համար։ Եվրոպայի խորհրդի շրջանակում մենք միջոցառումներ ենք իրականացնում ուղղված երկու երկրների հարաբերությունների կարգավորմանը։ Բելգիան դիմել է Թուրքիայի իշխանություններին, որ համապատասխան քայլեր կատարի հայոց ցեղասպանության ճանաչման ուղղությամբ։ Մայիսին Ռիգայում նախատեսված արևելյան գործընկերության գագաթնաժողովից կողմերի սպասելիքները տարբեր չեն։ Հայաստանը ցանկանում է ավելի սերտ հարաբերություններ, Եվրամիությունը դեմ չէ։ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նախագահը պնդեց, որ այլ տնտեսական միավորների հետ գործակցությունը չի խանգարում Եվրամիության այդ հարաբերություններին։ Կցանկանայինք, որ յուրաքանչյուր անդամ երկիր իր արդեն ներուժի և ունեցած հաջողությունների հետ համատեղ կարողանա ավելի առաջ գնալ։ Փաստը, որ Եվրամիության հետ պայմանագրեր են կանգնվել, չի նշանակում, որ այլ հարևանների հետ չեն կարող անդամ երկրներն ունենալ հարաբերություններ, օրինակ Ռուսաստանի կամ ասիական երկրների հետ։ Ինչ սպասելիքներ ունի հայկական կողմը Ռիգայից, Էդվարդ Նալբանդյանը եվրոպացի գործընկերոջ ներկայությամբ եւս մեկ անգամ պնդեց. Հայաստանն ու Եվրամիությունը ցանկանում են համապարփակ գործակցություն բոլոր հնարավոր ուղղություններով, որոնք չեն հակասում Հայաստանի պարտավորություններին այդ ինտեգրացիոն գործընթացներին։ Զորապարյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։